Համաձայն նմուշի դուք ավարտել եք ձեր գնդի գործվածքը, որից կազմված է մեր փափուկ խաղալիքի մարմինը, սակայն դեռ անցք կա կենտրոնում։ Եկեք մեկ անգամ էլ հաշվենք համոզվելու համար, որ ունենք ճիշտ քանակի հատեր։ Պետք է ունենանք 6 հատ։ Սա նշանակում է, որ պատրաստ ենք գունդը փակելուն։ Այս քայլի համար մեզ հարկավոր կլինի մկրատ և այն ասեղը, որը եղել է ձեր հավաքածուի մեջ։ Նախ պետք է կտրենք թելը, թողնելով մոտ 20 սմ երկարությամբ թել, որից հետո զգուշությամբ պետք է հելունը հանենք, կտրենք թելը, այնուհետև քաշենք հելունից և հանենք հատը օղակի միջից։ Բռնելով մեր թելի ծայրը, կարող եք թելել ասեղը, հետո հանեք ամրակը, որպեսզի հեշտ լինի կարել, կարելու ընթացքում մենք պետք է բռնենք մեր անթել սյուների առջևի պատից։ Հեռացնենք ամրակը, բայց նախապես կարող ենք համոզվել արդյոք մեր հատերը ճիշտ են։ Բռնելով առաջին պատը, մտցնում ենք ասեղը, բայց չենք քաշում։ Անցնում երկրորդին, հիշեք, միայն բռնում ենք առաջին պատից։ Շատ ամուր չենք քաշում։ 3 4 քաշեք 5-ը և 6-ը կարելուց հետո քաշեք, անցքը կտեսնեք, որ փակվում է, իսկ թելը թաքցրեք ներսում։ Քաշելով հանեք թելը, կտրեք ավելցուկ թելը, որ մնում է արդեն մարմնի մեջ, ահա և վերջ։ Թելը կտրելուց հետո դուք ստացաք ձեր խաղալիքի մարմնի տեսքը։ Այնպես արեք, որպեսզի թելի ծայրը չերևա, քաշեք ներս և ահա, պատրաստ է։